Դրա համար Հիսուսը երբ որ ասում էր ինչ որ մի բան, լինում էր։ Ոչ թե ասելու ձևը գիտեր։ Այլ Հիսուսը, Հիսուսի վրա Աստծո իշխանությունը եւ Աստծո ներկայությունն էր։ Առիթից օգտվելով շատ արագ մի բան ասեմ, Աստծո անունը բավարար չի, որ լինի այն ինչ որ մենք ուզում ենք։ Նույնիսկ չարին քշելու համար Աստծո անունը բավարար չի երբեմն։ Ասելու Հիսուսի անունով։ Նույնիսկ Աստծո անունը երբեմն բավարար չի լինում։ Ինչ նկատ ունեմ, որովհետև բացի Աստծո անունից կարևոր է նաև Աստծո ներկայությունը լինի մարդու հետ, Աստծո իշխանությունը եւ Աստծո ներկայությունը լինի մարդու հետ։ Որովհետև Աստծո անունը կարող են օգտագործել ցանկացած մեկերը ու ես էլ։ Բայց ի տարբերություն գոյությունը Աստծո անունը օգտագործել Աստծո հետ, Աստծո ներկայության մեջ, երբ որ ես ասեմ եւ լինի։ Իսկ Աստծո ներկայությունը երբ է լինում։ Ոչ թե որ ես իր անունը օգտագործում եմ, ոչ թե որ ես եկեղեցի եմ գալիս, ոչ թե որ ես Աստվածաշունչ եմ կարդում, Աստծո ներկայությունը լինելու համար պայմանապետ ես ուզում եմ այդ երկու պայմանի համար արագ ձեզ ասեմ։ Սա իհարկե գիտենք, չեմ ասում, չգիտենք, բայց հուշենք, հիշենք։ Երկու նախապայման կա Աստծո ներկայության հետ կապված, որտեղ ինքը լինում է։ Առաջինը դա Սուրբ Վայրն է։ Մենք գիտենք Աստվածաշնչում ընդհանրապես Աստված ինչ որ տեղերում միշտ ներկա է լինում։ Կար տեղեր, որ խոսում է, որ Աստված ներկա է։ Օրինակի համար Աստված ներկա էր Սինա լեռան վրա, իջավ տեղ Աստծո ներկայությունը։ Այդտեղ էր 40 օր Աստծո ներկայությունը իջել էր այդ տեղի վրա։ Մեկ ուրիշտեղ մենք լսում ենք Աստծո ներկայությունը օրինակի համար լեռան վրա էր, կրակի մեջ էր։ Իջել էր այդ տեղում, չգիտենք, մի ժամ, երկու ժամ մորենին վառվում էր եւ Աստծո ներկայությունը տեղ էր։ Աստծո ներկայությունը օրինակի ուխտի տապանակի մեջ էր։ Բացի որ ուխտի տապանակի մեջ էր, ուխտի տապանակը տանում էին։ Այսինքն տեղափոխվում էր Աստծո ներկայությունը։ Հին ուխտում անընդհատ այդ դասը կա, այդ խրատը կա, որ մենք իմանանք, որ Աստծո ներկայությունը ինչ-որ տեղերում լինում է։ Եվ նոր կտակարանում են, նորից մենք տեսնում ենք, որ այդ տեղը պետք է լինի։ Ինչ նախապայման Հիսուս ասեց, երբ որ Սուրբ Հոգին կգա ձեր հետ կմնա։ Սա պատվեր էր, այո, ասում էր ձեր հետ կմնա Սուրբ Հոգին։ Ինչի էր ասում Սուրբ Հոգին կգա եւ ձեր հետ կմնա։ Հիսուս ինչի ասեց կգա կմնա, որովհետեւ այդպես չէր եղել։ Սուրբ Հոգին հատուկ տեղերում, հատուկ ժամանակներում իջնում էր եւ վերջ։ Բայց կգա եւ կմնա։ Այո, Սուրբ Հոգին երկրի վրա, բայց որտեղ է մնում Աստծո ներկայությունը։ Առաջին նախապայմանը, երբ որ այդ վայրը սուրբ է։ Նկատում եմ, քո սիրտը, քո միտքը մի վայր, մի միջավայր է, դու ստեղ ինչպես Սողոմոնը տաճար էր սարքել Աստծո համար, եւ Աստծո համար տեղ էր սարքել, որտեղ Աստված կբնակվի։ Իհարկե Սողոմոնը գիտակցում էր, ասում էր՝ դու երկինքն ու երկիրը չեն կարող քեզ սահմանափակել։ Ես հիմա ձեզ ինչ որ ասում սերներ, ես հստակ կոորդինատներ եմ ձեզ ասում, կոնկրետ բաներ եմ ասում։ Հիմա իմ ասած ով որ լսի անի, կլինի այն ինչ որ ես ասեցի, բացատրում եմ, հստակ թարմ կոորդինատներ եմ ասում, որտեղ է լինում Աստված։ Իհարկե Աստված ամենուր է, բայց որտեղ է իր ներկայությունը լինում։ Ես ասում եմ, շեշտում եմ, Աստծո ներկայությունը լինելը կապ չունի հոգևոր գործողությունների հետ։ Աստծո ներկայությունը լինում այնտեղ, որտեղ ասացի առաջինը Սուրբ Վայրա։ Սողոմոն ասում էր՝ Տեր, վերադառնամ ես մտքին, երկինքն ու երկիրը չեն կարող քեզ սահմանափակել, դու ո՞նց կապրես, բայց ես մի հատ տեղ եմ սարքել քո համար։ Այո, Սողոմոնը խելացի մարդ էր, հասկանում էր, որ Աստված չի կարա ոչ մի տեղ տեղավորի, բայց մի տեղ սարքել էր, որ լինի Աստված։ Այսօր մենք էլ մի տեղ ենք պատրաստում սրբության վայրն, որտեղ Աստված պետք է հավանի եւ լինի։ Սակայն միայն Սուրբ տեղը բավական չի Աստծո ներկայության համար։ Ես ձեզ ասում եմ, բավական չի, որովհետև կան մարդիկ, որ սուրբ են իրանց պահում այս աշխարհում։ Դրանք կարան լինեն բուդիստներ, դրանք կարան լինեն հինդուիստներ եւ այլ կրոնի հետեւորդներ, որ իրանց նենց սուրբ պահեն, ասած շոկի մեջ են գնանք։
Եվ ես ձեզ ասեմ, Աստծո ներկայությունը ընդ է բացարձակ չկա Աստծո ներկայություն։ Որովհետև երկրորդ նախապայմանը, որ կա, Աստված այդ Սուրբ Վայրում պետք է լինի ամենացանկալին։ Ամեն ինչից շատ ցանկալի։ Ուտելուց, քնելուց, հոգնելուց, ամեն ինչից առավել։ Ինքը ամեն ինչից, եթե առավել չեղավ։ Ես գարանտիայի թուղթ եմ տալի քեզ։ Չի լինի Աստծո ներկայությունը, եթե ես երկու նախապայմանը չեղավ։ Գնացեք հայտնեք, գնացեք հարցրեք աշխարի բոլոր հոգևոր մարդկանց։ Եթե ես երկու նախապայմանը չեղավ, ստուգեք իմ ասածս, չի գա Աստծո ներկայությունը, չի մնա, չի մնա։ Գիտեք, աղոտք լսելը մեկ ուրիշ բան է, որ Աստված լսում է, մեզ օգնում է, դրանք ուրիշ բաներ է։ Ես ասում եմ, Աստծո ներկայությունը գա մարդու վրա, այս երկու նախապայմաններ, ես ամեն ինչից առավել քեզ փափագում եմ Տեր, ես սուրբ տեղ եմ պատրաստել, բայց ես փափագում եմ, որ դու ասի։ Երկնքի թագավորությունը ի տարբերություն աշխարի մնացած բոլոր թագավորություններին մի տարօրինակ ռազմավարություն ունի։ Բոլոր թագավորությունները հակում ունեն տիրելու եւ իշխելու եւ տիրապետելու, ճեղքելու, ներխուժելու, մտնելու։ Երկնքի թագավորություն մի հատ տարօրինակ նախապայման ունի։ Դու այն պիտի խնդրես, որ գա։ Դու այն պիտի աղոթես, որ գա։ Այն պիտի աղաչես, որ գա։ Թող քո թագավորությունը գա, աղոթեք, թող քո թագավորությունը գա, խնդրեք, որ այդ թագավորությունը գա, այո, գա։ Բայց այդ տեղը մի վայր պետք է լինի, որտեղ Սուրբ պիտի լինի իր անունը։ Այդ վայրը պետք է Սուրբ լինի եւ փափագելի պետք է լինի այդ թագավորությունը։ Պատկերացնում ես, մեկին խնդրում ես, որ գա իշխի քեզ։ Խնդրում եմ, արի թագավորի իմ վրա, արի իշխի իմ վրա։ Շատ մեր պատկերացած ու տեսած թագավորությունից տարբեր է։ Որպեսզի երկինքի թագավորությունը գա մեր կյանք, մենք պետք է այն խնդրենք, աղաչենք, շատ խնդրենք։ Ծնողներ կան, որ իրենց երեխաների համար աղոթում են, ուզում են, որ իրենց համար լավ լինի։ Տեսեք, օրինակ եմ ասում։ Ասում են, աղոթեք երեխեքից համար լավ, կամ իրանք են աղոթում, որ իրենց երեխաների համար լավ լինի, բայց չեն սովորացնում Աստծո իշխանություն իրենց վրա եւ Աստծո ազդեցությունը, չեն սովորացնում, որ Աստված թագավորի իրենց վրա, չեն սովորացնում Աստծո օրենքները։ Եվ մի օր դժգոհ են մնում Աստծուց։ Մենք պետք է մեր երեխաներին է սովորացնենք, որ Աստծո իշխանությունը եւ Աստծո թագավորությունը, եւ սովորացնենք Աստծո օրենքները, որ այսպես է, որ այսպես է։ Սովորեցնենք Աստծո օրենքները, Աստծո կամքը կլինի իրանց կյանքում։ Եվ ելը կարիք չենք լինի, ասենք, աղոթենք եւ խնդրենք, որ իրանց համար լավը լինի։ Թող իրանք մնան Աստծո օրենքների մեջ, իրանց համար լավ կլինի։